Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, այս պահին մենք գտնվում ենք հայ ականավոր քաղաքական գործիչ, իսկական երևանցի ազգային հերոս Կարեն Դեմիրճյանի տանը։ Եվ իմ զրուցակիցն է նրա կինը, մի մարդ, որը տարիներ շարունակ նրա կողքին է եղել, մի մարդ, որը երևի թե ամենալավը ճանաչում է նրան։ Տիկին Ռիմա Դեմիրճյանը, կրկին հասարակական գործիչ, մանկավարժ։ Տիկին Ռիմա, նախ շնորհակալություն, որ համաձայնեցիք այս հարցազրույցը տալ Լոս Անջելեսի ANN հեռուստաընկերության համար։ Անցած տարի մենք հանդիպեցինք ձեր որդու հետ, Ստեփան Դեմիրճյանի հետ, եւ մեր զրույցի ընթացքում խոսվեց Կարեն Դեմիրճյան բարեգործական հիմնադրամի մասին։ Սակայն մենք ուզեինք, որպեսզի դուք ավելի հանգամանալից ներկայացնեիք այդ հիմնադրամը, կարծում եմ մեր հայրենակիցներին, որոնք գտնվում են օվկիանոսից այն կողմ, իրոք կհետաքրքրի եւ նրանք էլ ցանկություն կունենան ինչ-որ բանով օգնել հիմնադրամին։ Գիտեք, նախ պետք է նշեմ, որ Կարեն Դեմիրճյան հիմնադրամը ստեղծվեց ոչ այնքան իմ անձնական ցանկությամբ կամ մտահղացմամբ, որքան ավելի շատ հասարակական պահանջով։ Դուք իհարկե տեղյակ եք, ինչպես ծանր տարավ մեր հասարակությունը Կարեն Դեմիրճյանի կորուստը, ողբերգական կորուստը, նկարագրելի չէր, թե ինչ ծանր, ինչպիսի վիշտ ու ողբ էր ամբողջ երկրին պատել։ Երևի թե դա միաժամանակ մեզ կարեկցելու պատրաստակամությունը մարդկանց, ավելի ճիշտ ինքը կարեկցանքը, օգնեց մեզ դիմանալ այդ սարսափելի հարվածին։ Եվ գնալով դա չնվազեց, ինչպես կենդանի օրոք էին Կարեն Դեմիրճյանին վերաբերում։ Երևի, եթե հնարավոր է, ավելի լավ, ավելի ջերմ եւ սիրով նաեւ վախճանից հետո։ Ես ստացա բազմաթիվ հուշանվերներ, ձեռքի գործեր, այդ դուք տեսնում եք շրջանակներ տարբեր, բոլորը դրանք նվերներ են անծանոթ մարդկանցից։ Նամակներ, հուշեր եւ նամակներում անպայման կարեկցանքի խոսքերի հետ մեկտեղ մարդիկ հավաստիացնում էին, որ Կարեն Դեմիրճյանի հիշատակը չի կարող անցնել անմար, որ ես պահեմ այն եւ իրենք էլ հիշելու են սերունդներին հաղորդելու։ Ես հասկացա, որ պետք է ապրի Կարենի հիշատակը։ Այսինքն ես չէի կասկածում, որ Կարենը իր ամբողջ կյանքով, գործունեությամբ մտավ մեր պատմության մեջ, անվերադարձ։ Եվ եթե ժողովուրդը նրան անվանեց Կարեն շինարար, ապա խորը իմաստ եւ հավաքական իմաստ եւ մեծ խորություն կար այդ անվան մեջ։ Նկատի ունեին, ժողովուրդը նկատի ուներ ոչ միայն այն քարեշեն կառույցները, որոնք բարձրացան Կարեն Դեմիրճյանի օրոք, այլ ամբողջ նրա կերպարը, կառուցողական, ստեղծագործական կերպարը։ Նա կառուցողական էր բոլոր ասպարեզներում, լիներ դա մշակույթ, լիներ դա գաղափարախոսություն, լիներ դա հոգևոր ոլորտ, բոլոր ոլորտներում նա եղել է կառուցողական։ Դա նրա անբաժանելի հատկանիշն էր։ Դա է նշանակում շինարար, ոչ միայն շենքեր։ Սակայն այդ բոլորը այն է, ինչ որ եղել է արդեն, կատարվել է։ Իսկ Կարեն Դեմիրճյանի ազդեցությունը մեր հասարակության վրա, մեր սերունդների պատմության դուրս է գալիս իր ժամանակի շրջանակներից։ Նրա մասին չի կարելի խոսել միայն անցյալ ժամանակով։ Նա պետք է շարունակի ապրել մեր մեջ, ես հասկացա այդ պահանջը ժողովրդի մեջ։ Իսկ դա կարող է անել միայն հիմնադրամը։ Կարեն Դեմիրճյանը պետք է ապրի, արարի մեր կողքին,
ահա ապրեցնել նրա կերպարը, հնչեցնել նրա անունը, պահել նրա առողջական ոգին եւ հաղորդել սերունդներին ապագային, դա է հիմնադրամի առանցքային գիծը, գլխավոր խնդիրը։ Այնպես որ Կարեն Դեմիրճյանը շարունակի մեր կողքին լինել, ապրել, ստեղծագործել, ինչպես բոլոր մեծերը, շարունակվի իրեն գործերով եւ իրեն չապրած տարիներով էլ շարունակի ծառայել ժողովրդին։ Դա է հիմնական գաղափարը հիմնադրամի։ Տիկին դա իհարկե հիմնական բարոյական գաղափարն է, բայց բնական է, որ եթե հիմնադրամ է, այն պետք է ունենա իր առաքելությունը, ում է ծառայելու, ինչին է ծառայելու հիմնադրամը։ Ես ասեմ, ես շատ ընդհանուր գծերով ասեցի հիմնադրամի խնդիրը, բայց ես համարում եմ, ավելի ճիշտ էսպես 2002 թվին ապրիլի 17-ին լրանում է Կարեն Դեմիրճյանի 70 տարի։ Դա զուգադիպություն է, որը մեզ ստիպում է մոտակա տարին զբաղվել այդ հարցով։ Այսինքն մեր գործերը հիմնականում պետք է ուղղված լինեն պատշիճ ձևով այդ 70 տարին այդ տարելիցը առանց իրեն նշել։ Իսկ ընդհանուր առմամբ իհարկե ես ուզում եմ օբյեկտիվորեն ասել, որ հիմնադրամը չի կարող ծառայել միայն մեկ անձի մեծարմանը, որքան էլ մեծ լինի այդ անձը, դա չի կարելի, ոչ դրանից օգուտ կլինի հասարակությանը, ոչ էլ անձի համար, առավել ևս այնպիսի անհատի համար, ինչպես Կարեն Դեմիրճյանն է, որ ամբողջ կյանքը նվիրեց ժողովրդին։ Մեր խնդիրները պետք է ավելի լայն լինեն, այդ խնդրի շրջանակներից դուրս գան անձնական մեծարման։ Պետք է շեշտեմ, որ հիմնադրամը բարեգործական է նաև, բարեգործական հիմնադրամ է, սակայն բարեգործության մեջ էլ կարելի է տարբեր իմաստներ դրել։ Ես չեմ համարում, որ ամենապրիմիտիվ բարեգործությունը, ասենք նպաստային օգնությունը եւ այլը, նյութական օգնությունը, դա կարող է հիմնադրամի լուրջ հիմնադրամի խնդիր դառնալ։ Դա ամեն մի անհատ էլ առանձին կարող է անել։ Մեր օգնությունը պետք է կայանա ուրիշ բանում, պետք է օգնենք, աշխատենք ժողովրդի համար, մեր հասարակության համար։ Կարեն Դեմիրճյանի անունը հնչեցնելով, Կարենի անունի կողմից պետք է ծառայենք։ Իսկ թե կոնկրետ ինչպես պետք է ծառայենք, կան բազմաթիվ ծրագրեր։ Հիմա մանրանալ չեմ ուզում, բայց ուզում եմ մեկ բան շեշտել, որ այդ ծրագրերը հիմնականում պետք է ուղղված լինեն, տարբեր ոլորտներում պետք է լինեն, ասենք մշակութային, կրթական, գիտական, դա կախված է հնարավորություններից։ Բայց բոլորը պետք է մեկ հիմնական նպատակ հետապնդեն։ Այնպիսին լինեն այդ ծրագրերը, որ օգնեն մարդկանց ներգծվել ժամանակակից կյանքի մեջ, նրա պահանջներին հարմարվել, պատրաստ լինել։ Հատկապես դա վերաբերում է երիտասարդությանը։ Ես երկար տարիներ ուսանողության հետ եմ աշխատել։ Եվ գիտեմ, որ երիտասարդությունը ամենածաղկուն, ամենաերջանիկ շրջանը լինելով մարդու կյանքում, նաև ամենապատասխանատուն է, որովհետև այդ ժամանակ ընտրում են կյանքի ուղղությունը, ուղին, եւ չպատրաստված երիտասարդը դժվարանում է, պատրաստվածն էլ է դժվարանում, առավել ևս մեր ծանր պայմաններում, եւ այդ ծանրությունը ոչ միայն նրանում է, որ նյութական պայմաններն են վատ, միայն դրանում չի, կյանքն է փոխվել, կյանքի պահանջներն են փոխվել, մենք մի ֆորմացիայից անցնում ենք մյուս ֆորմացիայի, դա շատ ծանր է, դա կոտրում է եւ համակարգը, կոտրում է մարդկանց ճակատագրերը, հատկապես ազդում է երիտասարդների վրա, այ երիտասարդները պետք է պատրաստ լինեն դա ընդունելու, մեր ծրագրերը վերաբերելու են դպրոցականների բարձր դասարաններին, 9-10, նաև
ավարտածներին, որոնք դեռ իրենց տեղը չեն գտել, ասենք հնարավորություն չունեն սովորելու կամ պետք է ընտրություն կատարեն, այդ 2 տարի, 3 տարի, 4 տարի այդ ինտերվալով պետք է օգնենք, որ նրանք տիրապետեն ժամանակակից բոլոր հնարավոր խնդիրներին, առաջարկներին, դա մանրանալ չեմ ուզում, դուք գիտեք ժամանակակից այն մարդկանց, ովքեր պետք է կառուցեն 21-րդ դարի, 21-րդ դարի Հայաստանը։ Լինեն նոր կյանքին, նոր պահանջներին։ Ես դրան եմ տեսնում դրա մեջ հատկապես մեր հիմնական խնդիրներից մեկը, ոչ բոլորը, բայց հիմնական խնդիրներից մեկը, ես դրա համար ունեմ ծրագիր, եւ ինձ թվում է դա հաջող կգնա։ Հատկապես ես կապել եմ այդ ծրագրի հետ ոչ միայն նրա համար, որ ես երիտասարդությանը սիրում եմ, շատ եմ հետներն աշխատել։ Շուրջ 40 տարի ես դասավանդել եմ Պոլիտեխնիկ ինստիտուտում, այլև հիշատակ Կարենի, որովհետև նա շատ էր սիրում երիտասարդությունը։ Նույնիսկ այն տարիներին, երբ այսքան դժվարություններ չկար, երիտասարդների առաջ կանգնած, նա միշտ ուշադիր էր երիտասարդության նկատմամբ։ Միշտ շեշտում էր, որ մեր թե երեխաները, թե երիտասարդները պետք է պատրաստ լինեն ապագային, պետք է ոչ միայն շարունակող, այլ ստեղծագործաբար ապագան ընդունեն, յուրացնեն ինչ կա եւ դրան ավելացնեն, իսկ դրա համար նրանք պետք է զինված լինեն գիտելիքներով, հիմիկվա պահանջներն ուրիշ են, գիտելիքները ուրիշ են, դրանով պետք է օգնենք։ Ասին ես հասկանում եմ ձեր հուզմունքը, մի փոքր շեղվելով թեմայից, ես ուզում եմ մի հարց ձեզ տալ, տարիներ շարունակ ապրել եք հանրապետության համար մեկ քաղաքական գործիչի կողքին, իսկ ասի նույնիսկ համար մեկ մարդու կողքին, երևանցու հայի կողքին։ Հիմա ձեր ընտանիքում նրա գործը շարունակում է ձեր կրտսեր որդին, Ստեփան Դեմիրճյանը։ Ինչպես եք որպես մայր վերաբերվում այդ հանգամանքին, որ Ստեփանը դարձել է քաղաքական գործիչ եւ շարունակում է հոր գործը։ Հեշտ կլինի արդյոք նրա համար։ Այդ հարցին ես պատասխանել եմ 2 անգամ եւ նույն Ամերիկայի հերոստատեսության համար ուրիշ ալիքի եւ նույնը պետք է ասեմ, որպես մայր կտրականապես դեմ եմ։ Հատկապես այն ողբերգությունից հետո, որը կրեցինք։ Գիտեք, հիմա շատ ծանր ժամանակներ են, շատ բախտավոր, որդիս ստիպված ընդունեց այդ դրոշը։ Հորզվելուց հետո, վարճանից հետո, նա ուղղակի ոչ այնքան ներքին պատրաստ լինելով, մղումով, այլ մնաց կուսակցությունը, մնացին մարդիկ, մնաց ժողովուրդը, որ այդքան հույսեր էր կապում Կարեն Դեմիրճյանի հետ։ Սարսափելի վիճակում մնացին, պետք էր տեսնել, թե ինչպես էին թաղում Դեմիրճյանին, որ հասկանալ դա ինչ էր։ Ստեփանը ստիպված մտավ, բայց եւ չէր կարող չմտնել, որտեղ դա նշանակում էր հոր ժառանգությունից, հոր անունից հրաժարվելը։ Այսպես են եղել հանգամանքները։ Ես էլ եմ երկմտանի այսպես, մի կողմից որպես մայր շատ դեմ են, մյուս կողմից որպես կինոքաղաքացի մտածում եմ, բա ինչ պետք է աներ, պետք է թողներ դա, պետք է այդպես հուսալքված մարդկանց թողներ, իսկ թե դժվար կլինի, թե հեշտ կլինի, իհարկե դժվար, շատ դժվար, դժվարություններ արդեն կան, և ամենամեծ դժվարությունը կայանում է նրանում, որ նա իր հոր տղան է։ Ոչ բոլոր ունակությունների առումով, ես դարձյալ ուզում եմ օբյեկտիվ լինել, երբեմն ասում են, դե Ստեփանը Կարեն չի, իհարկե Կարեն չի, Կարեն չի լինել։ Նրան պետք է ճանաչել լավ մոտիկից, որ հասկանալ, որ Կարեն Դեմիրճյան չի լինի ընդհանրապես, 100 տարի հետո էլ չի լինի, դա շատ ուրիշ խոսակցություն է, ես կարող եմ կենթանիորոք ես այսպես չէի խոսի, բայց հիմա ես իրավունք ունեմ և պարտավոր եմ դա ասել, Կարեն Դեմիրճյան չի լինի, եթե բոլոր քաղաքական գործիչներն էլ հավաքվեն էլի չի ստացվի Կարեն Դեմիրճյան դրա համար, ես երբեք չեմ պնդի, որ Ստեփանը
ասենք կրկնությունն է հոր։ Բայց նա հոր տղան է այն առումով, որ ժառանգել է նրա ազնվությունը, նրա մոտեցումները հարցին։ Եվ վերջապես նրա կողքին այդքան տարի եղել է մի բան սովորած կլինի, էլի ոնց կարելի է։ Հատկապես վերջին երկու ընտրությունների ժամանակ հայրը արդեն, եթե առաջ ինձ հետ էր կիսվում, այս վերջին ընտրությունն 98-99-ին երկու տղաների հետ էր կիսվում։ Միասին էին խորհրդակցում միշտ որոշում ընդունում։ Ստեփանի համար դժվար կլինի, որովհետև ես ասել եմ բազմիցս եւ մնում եմ այդ համոզմունքին, քաղաքականությունը եւ բարոյականությունը անհամատեղելի են։ Եվ դրանում էր Կարեն Դեմիրճյանի ողբերգությունը։ Էլի լինելով ազնիվ քաղաքականության մեջ, ազնվության սկզբունքներին չդավաճանելով, նա կարողացավ եւ հին ժամանակներում շատ քարեր շրջանցել, ստորջրյա եւ հիմա ազնիվ պահեց իրեն մինչև վերջ։ Նրա հիմնական գաղափարը դա ժողովրդին ծառայելն էր։ Մենք էլ դրա հետ համակերպվել ենք։ Ժողովրդին, ազգին եւ վերջ։ Ինչ մնում էր մեզ։ Նա շատ ուշադիր հայր էր, շատ անչափ։ Այդ ժամանակի առումով մեզ քիչ հնարավորություններ նվիրելու ամբողջ նվիրել մեր հասարակությանը։ Հիմա ստեփանով կրկնում է։ Իսկ ժամանակակից աշխարհում եւ ընդհանրապես քաղաքականության մեջ եւ հատկապես հիմա մաքուր լինել, ազնիվ լինել, սկզբունքային լինել, մի քիչ արխայիզմ է։ Չնայած ես միշտ այդ հավերժ գաղափարներին հավատում եմ, նրանք միևնույն են պետք է գործեն միշտ, բայց այս բխտոր ժամանակաշրջանում շատ ծանր է նման մոտեցումներով։ Տիկիրիմա, եւ ուզում եմ ես վերադառնալ էլի այդ դաժան թեմային, այդ ցավալի թեմային, հասկանում եմ, որ ձեզ համար շատ դժվար է, շատ ծանր է խոսել, բայց Սփյուռքում գտնվող մեր հայրենակիցները նույնպես մեզ հետ միասին արդեն ամիսներ շարունակ տարուց ավել արդեն օրեցօր հետևում են այս ամենին եւ հետաքրքիր է։ Սկսվեց դատավարությունը, տևեց ընդամենը 1 օր եւ ընդհատվեց։ Դուք ներկայ եք եւ կեսից դուրս եկաք դահլիճից, այո 20 րոպեից դուրս եկեք դահլիճից, ինչ կարծիքի եք։ Դժվար է, բայց ես էլ կուզենայի խոսել դրա մասին։ Մենք սկզբից մտադիր չէինք գնալ դատավարությանը։ Հետո երկար դրեցինք, վերցրեցինք եւ փաստաբանները խորհուրդ տվեցին ուրիշ առումով, որ հասարակական կարծիք եւ այլն, բայց մենք գնացինք հայրիներս մի նկատառումով, որ մեր 8-ի ներկայանալը միասին ինչ որ ուժեղ բարոյական ազդեցություն կունենա այդ շտահակների վրա։ Ինչ որ ձևով գուցե, ոնց են ասում, այսպես լիցքաթափում լինի, նրանք զգան ինչ են կատարել, իրենց պատասխանատվությունը, եւ եթե նրանց հոգու խորքում ինչ որ մի մարդկային անկյուն, խղճի անկյուն մնացել է, ազդենք դրա վրա։ Միայն այդ մտքով գնացինք։ Չնայած մեզ շատ ծանր էր, ստիպեցինք մեզ, ճնշում մեզ վրա գործադրեցինք եւ գնացինք։ Բայց առաջին իսկ պահերից զգացինք, որ մեր սպասելիքները զուր էին։ Այն լկտի պահվածքը, որ մենք տեսանք, այն ինքնահավան, դաժան, դրանք ոնց որ բոլորովին չմտածեին նրա մասին, որ այստեղ զոհերի այրիներն են նստած։ Եվ երբ որ իհարկե ինչ որ ձայներ լսվեցին, իրանց հասցեին, բնական է, դեռ այն ամենակարևոր ստահակը պահանջում էր պատիվ, իրեն արժանապատվությանը չկպնեն, բոլորին դմանալը դժվար էր։ Ես դուրս եկա եւ ամբողջ օրը սրտինոպայի մեջ էի, երբեք չեմ ունեցել, բայց ատորված։ Ընդհանրապես դատավարությունը, ինչ ասեմ, մեր վիճակն էլ է ծանր։ Երկու բառով ասեմ, որ դուք հասկանաք։ Երկիրը ծանր վիճակում է, ընդհանրապես ծանր վիճակում է, եւ այս սարսափելի ողբերգությունը կարող է դետոնատորի դեր խաղալ։
բայց մենք չենք ուզում այդպիսի բան։ Մենք առնախումություն չենք ուզում հարազատներս։ Բազմիցս անգամ այրիներով հավաքվել ենք, ասել ենք, որ մենք արյուն չենք ուզում, ոչ անմեղ արյուն, ոչ ընդհարումներ ենք ուզում, մենք ուզում ենք միայն արդարություն։ Արդարություն։ Եվ եթե ճիշտը ձեզ ասեմ, անկեղծ ասեմ, չզարմանաք, ինձ համար, գոնե ինձ համար, արդեն նշանակություն չունի ոչինչը։ Ես իմ ամենաթանկը կորցրել եմ։ Ինձ համար ոչ մի նշանակություն, եթե այնպես մոտենամ, լրջորեն, ինչ կարևոր ինձ համար, դրանց կսպանեն, կկախեն, թե ինչ կանեն, անձամբ ինձ համար, միևնույն է կարենել չկա։ Եկեիվա, դուք ասում եք որպես Կարեն Դեմիրճյանի կին, իսկ որպես հայ։ Բայց հասարակության համար դա չի կարելի։ Դա չի կարելի, որովհետև ժողովուրդը առանց այն էլ իրեն կորցրած է։ Եթե ժողովուրդը տեսնի, որ արդարության նշույլ չկա, որ այս տաղաքներին այստեղ թե այնտեղ ինչ-որ պաշտպանում են, դա սարսափելի հետևանքներ կթողնի հասարակության վրա։ Այ ես որպես քաղաքացի կուզենայի դա կանխել։ Դե պատկերացրեք, դուրս է գալիս ինչ-որ սոցիոլոգ ունենք, որը միշտ պատվերները կատարում են։ Ադիբեկյան է չեմ հիշում։ Եվ ասում է, թե այդ հինգն են, ուրիշ մարդ չկա հետևներից կանգնած, ուրիշ բան է, որ հարազատներն են ուզում տեսնել, բա դա ասելու բան է։ Մենք ինչու պետք է ուզենանք անպայման տեսնել հետևներից մարդ։ 40 հատոր գործ կա։ Ադիբեկյան, դու ծանոթացել ես այդ գործին, կարճած ինչ-որ անջատված մաս կա, բացի այդ հինգից, կարող է դա ոչ մի արդյունքի չբերի, դա ուրիշ հարց է, կարող է վերջի վերջո ոչինչ չկարողանան անել, պարզել եւ այդ հինգի վրա, բայց հիմիկվանից դու ինչ բարոյական իրավունք ունես ասել, եւ հարազատներն են ուզում ետևներում մարդիկ տեսնել։ Ներողություն ընդհատում ձեզ, այդ հայտարարությունը անում է սոցիոլոգը, բայց նման հայտարարություն արել է նաև քաղաքական գործիչը, խոսքս պարոն Հայրիկյանի մասին է։ Հայրիկյանի մասին այնքան են խոսել, ես չեմ ուզում նորից ասել, դա անհետեթություն է իր ասածը, նա իսկույն հարձակվում է, սկսում է արդարանալ, դա շատ ծանր հարց է, ընդհանրապես Հայրիկյանը, գիտեք ինչ, մեկ բան է գաղափարը, երկրորդ բան է գաղափարի իրագործումը։ Գաղափարը մարդու իրավունքները, փայլուն գաղափար է, դա մեզ համար է, մարդկանց համար է։ Բոլորս էլ դրա կողմնակից ենք, բայց երբ դա իրագործում են միակողմանի, միայն չարագործների իրավունքներից խոսելով, երբ դա օգտագործում են թունոտ արտահայտվելով, մի մարդու նկատմամբ, որին ամբողջ ժողովուրդը ընդունել է, սիրել է, հարգել է, պաշտում է, ես չեմ հասկանում այդ մարդու մտածելակերպը։ Հիմա նա սկսում է արդարանալ, թե այսպես չեմ ասել, այնպես եմ ասել։ Պատկերացնում եք, որ նա ասում է, ես Կարեն Դեմիրճյանին հարգում եմ միայն նրա համար, որ նա թքեց իր կեղտոտ անցյալի վրա։ Բա դա ասելու բան է։ Կոմունիստական անցյալի, թե իր չէ ուզում ես բառերն ասել, նա փայլուն անցյալ է ունեցել, լուսավոր անցյալ է ունեցել, որով հպարտանում է ոչ միայն ինքը իր զավակները, ամբողջ ժողովուրդը, մեր պատմության ոսկե դարին անվանել այդ անցյալը։ Դա ինչ մտածելակերպ է, ինչ հայրասերված մտածելակերպ է, ես չեմ պատկերացնում, եւ ընդհանրապես նա կարող է իր իրավունքների մասին խոսի, ամեն ինչ իր գործն է թող կատարի, բայց դեռ դեպք չի եղել, որ նա դուրս գա եւ չխայթի Դեմիրճյանի հասցեին մի բան չասի։ Դա անբարոյական է։ Դա չի ներգծվում ոչ մի մարդկային նկարագրի մեջ, առավել ևս հայ նկարագրի մեջ, էլի։ Այս հողի, այս ջրի, այս երկրի մարդը, հայը, չի կարող նահատակի մասին այդպես արտահայտվել։ Եթե նույնիսկ նա իրեն չի ընդունում որպես քաղաքական, տարբեր են քաղաքական հայացքներով, հասկանում եմ, իհարկե Դեմիրճյանն եւ Հայրիկյանը տարբեր են։
Ես էլ եմ չի ուզենա որ նման լինի։ Իսկ ինչպես եք վերաբերում մամուլի սահմանափակումներին հայտարարությանը, որ արդարադատության նախարարը արեց Դավիթ Հարությունյանը։ Գիտեք ինչ, նրա անելը մի բան, գործը ուրիշ բան, երբեք էլ այդպես բան չի ստացվի սահմանափակում։ Հայաստանը փոքր երկիր է, հասարակությունը բոլորը իրար ճանաչում են, մի բանը դեռ չեղած իսկույն տարածվում է, եւ հետո եթե գնում է բազդատ, եթե այնտեղ կան լրագրողներ, ոնց կարելի է բանը անհնար է, ընդհակառակ հրապարակայնություն պետք է լինի։ Դրա համար պարտադիր չի մեծ դահլիճ, որովհետև բոլորը կուզենային, ամբողջ ազգը կուզենար դահլիճում լինել, այդպիսի դահլիճ հնարավոր չի ապահովել, ես հասկանում եմ, բայց դա կարելի է կոմպենսացնել հրապարակայնությամբ։ Դա բոլորի համար է պետք, ոչ միայն հարազատների, ամբողջ հասարակության համար է պետք, ինչ որ կա թող իմանան, թող հանգստանան, դա ղեկավարության համար է պետք, հանրապետության, որովհետև սա վատ մթնոլորտ է ստեղծել, հասկանում եք, վատ մթնոլորտ, փոխադարձ անվստահություն, փոխադարձ կասկածամտություն, վախ, բացահայտման, ապագայի նկատմամբ, անառողջ, հիվանդ հասարակություն ենք, մենք չենք ուզում, որ այս հասարակությունը ապրի միայն այդ դատով, սա դառնա մի հատ էլ Ղարաբաղի հարց, չենք ուզում, բայց մյուս կողմից իրականությունը նա է, որ մինչև չբացահայտվի, անընդհատ այդ անվստահությունը կլինի։ Վերջի արդարություն պետք է։ Այ խոսում են ծրագրերի մասին, քաղաքական, ապագայի եւ այլ, հենց որ հանդիպում են այս հարցին խցանում է։ Հավատում եք արդարությանը եւ ընդհանրապես հավատում եք վերջին այս գործի արդար վերջաբանին։ Ընդհանրապես արդարությանը մանկուց միշտ հավատացել եմ։ Միշտ երբ որ ինձ նեղացնում էին, լաց էի լինում, մտքումս ինձ հանգստացնում, ասում էի, բայց ճիշտը կիմացվի, չէ։ Ճիշտը կիմացվի, ու հանգստանում էի։ 27-ից հետո արդարությանը, վերին արդարությանն էի հավատում։ 27-ից հետո չեմ հավատացել, խռովել եմ Աստծուց, խռովել եմ բան, բայց ինքս ինձ ստիպում եմ մի քիչ վերադառնալ, որովհետև ասում եմ երևի ամեն ինչ որ օրինաչափ է, եթե այս հասարակության մեջ, այս պայմաններում, այս մարդկանց մեջ էր, ուրեմն դրանց մեջ էլ կային ստահակներ, երևի այսպես պետք է լիներ, որովհետև մութը լույսը չի տանում, անհամատեղելի են։ Տիկեր հիմա, իսկ որպես քաղաքացի, մի բան էլ խնդրեմ, մթնոլորտին վերաբերող ելույթ ունեցավ Էդուարդ Հովհաննիսյանը, դուք դրան ուշադրություն դարձրել եք, նա շատ լավ խոսեց ոնց որ թե, շատ ցավեց Կարեն Դեմիրճյանի եւ Վազգեն Սարգսյանի մասին, ափսոսեց, որ նրանք չկան, նրանց գործը չի շարունակվի, բայց նա երկու անհեթեթություն ասեց, 2-3, որ ես զարմացած եմ մնացել, նախ ասեց, որ Հիտլերի հետ զուգահեռ տարավ, եթե այնտեղ քաղաքական գնահատական չտվեցին եւ հերոս դարձավ այդ սպանողը կազմակերպիչները դավադրության հասկանալի է որ քաղաքական գնահատական պետք է տրվի եւ դա իհարկե ոչ պետք է կինանի ինչպես ինքը ասեց ոչ էլ նույնիսկ հարազատ տղաներ իրեն քաղաքական գործիչները բայց տրվի թե չտրվի Ինչ կապ ունի այդ համեմատությունը, սրանք ոնց կարող են հերոս դառնալ, նրանք չեն կարող, ուզում են։ Եվ այս պարագայում այդ բան ասել դա նրանց ջրավացին ջուր լցնել։ Այդ մեկ։ Եվ երկրորդը երբ որ նա ասեց, ապշեցի, երբ որ նա ասեց, որ կան դեպքեր, երբ ահաբեկչությունը արդարացված է։ Դա է այս պարագայում, երբ դատավարությունը գուցե ընդհանուր առմամբ, առանձին խոսակցության մեջ կամ ծրագրերում չեմ մանում, ուրիշ ժամանակ գուցե կարելի էր հիմնավորել, ասել, բայց միանգամից այդպիսի հայտարարություն անել այն դեպքում, երբ սրանց նպատակը դա է, ապացուցել հասարակությանը, որ իրենք արդար են դարել, ժողովրդի շահերից են արել, Եվ ահաբեկչությունը ես ապշած եմ մնացել, եթե դա անձնական կարծիք է, նա իրավունք չունի, որովհետև նա կուսակցական պատկանելություն ունի։ Ես չեմ կարծում, որ այն կուսակցությունը, որին նա պատկանում է, շատ այդպիսի մարդիկ է իր մեջ
ներգրավել, որոնք ընդունում են ահաբեկչությունը եւ այդպիսի անզգույշ բան կանեն այդ օրը։ Ես ցավում եմ։ Եթե այդպես շատ մարդիկ կան, եթե դա ինչ որ գիծ է, կուսակցա ես ցավում եմ, եթե այդպես բան կա։ Իսկ ինչ վերաբերում է նրանց այդ ժողովրդական բանին, դա իրենց ցնորքն է, իրենց ոչ թե ցնորքը, դա ծրագիրն է, որ այդպես։ Գիտեք ինչու՞մն է դժվարությունը։ Ամբողջ դժվարությունը այստեղ չեմ էլ ուզում ասել։ Կարեն Դեմիրճյանը շատ մեծ դժվարություն է իրենց համար։ Ոչ մի կերպ չեն կարող բացատրել։ Նո մյուսների պատահական է, էս այն է Դեմիրճյանն ինչ պետք է ասեն։ Հանուն ժողովրդի սիրեցյալ են սպանեցին։ Դրա համար տեսակետները փոխվել են, սա երկար խոսակցություն է, բայց ուզում եմ ասել ինչու միայն Դեմիրճյանը, բոլորն էլ արժանի մարդիկ են, բոլորն էլ մեծ ծառայություններ ունեն ազգի առաջ եւ դեռ անելիք ունեն, եւ արդյոք պատահական է, որ բոլոր հենց կարգին մարդկանց են խփել։ Ես օրինակ էստեղ ոչ մի պատահական սպանություն չեմ հավատում, ուղղակի նրանք այնքան վարժված ու լավ կրակող են։ Նրանք իմացել են ում են վերացնում։ Իսկ ինչպես եք վերաբերում մահապատժին ընդհանրապես, որպես քաղաքացի։ Եթե վերանամ այս գործից, կարելի է ասել, որ ընդհանրապես մահապատժի վերացմանը դեմ եմ։ Ուղղակի պետք է դատական օրգանները ավելի հստակ աշխատեցնել։ Օրենսգիրքը դատական ավելի այնպիսի սահմանների մեջ դնել, որ չկարողանան սխալ թույլ տալ, ոչ թե հանել մահապատիժը։ Ես զարմանում եմ ինչ ուղեղ է դա մտածել։ Ուրեմն Ռուսաստանում 18 հոգի սպանել էր, մահապատիժ չեն տվել։ Դա անելու բան է։ Այն էլ դժվարությամբ։ Պետք է ուղղակի ամեն դեպքին առանձին մոտենալ։ Հայրենիքի դավաճանություն, դավադրություն, այս բանը տերակտ, նման ինչպես կարելի է մահապատիժը հանել։ Ինչպես կարելի է հանել մահապատիժը։ Ուղղակի պետք է զգուշանալ, որ սխալներ չլինեն, անմեղ մարդիկ չտուժեն դրանից։ Դա օրենսգիրքից է կախված, մոտեցումներից է կախված։ Հետո նման սխալը կարող է տեղի ունենալ, երբ որ կասկած կա, հանցագործ է, թե հանցագործ չի։ Տվյալ դեպքում ոչ մի կասկած չկա։ Սրանց հարցը որոշված է, սրանք մահապատիժ կստանան, այդ մի հարցն է, որտեղ ամբողջ ժողովուրդը կկանգնի, դա անհնար է։ Սրանց ինչքան ուզում է, թող այդ տականքը, հա։ Ես այս հարցը տվեցի, քանի որ Հայաստանը մտավ Եվրոմիության մեջ եւ պայմաններից մեկը երևի թե դա է։ Չէ, ուղղակի գցում են Եվրոմիության մեջ, ես ուրիշ տեղել եմ ասել հենց Եվրոմիությունից, եկին, որ գցում են Եվրոմիության մեջ, դա հարմար է, Եվրոմիությունն էլ մարդկանցից է կազմված, նրանք հասկանում են, որ դեպք էլ կա, ես Եվրոմիության մասին ավելի բարձր կարծիքի եմ, քան թե նրանք ովքեր ասում են, որ նրանք կարգել են այստեղ մահապատիժը։ Մենք Եվրոմիության հետ կապում ենք բարձր արժեքներ, արդարություն, մոտեցումներ, իրավունք, ինչպես կարող է այդպես բանալի Եվրոմիությունը։ Եվ վերջապես, եթե պետք է ինչ-որ նախկին այդ հարցերը դեռ լուծված չեն, դեռ օրենսգիրքը պետք է փոխվի բան, այստեղ նշանակություն չունի։ Խորհուրդներ դեմ լինի, սրանք պետք է մահապատիժ ստանան։ Ես մի հարց եմ ուզում տալ, կապված է Եվրախորհրդի հետ, ինչ եք կարծում, երկուսս էլ հայ ենք, երկուսս էլ ուրախ ենք, որ մեր պետությունը մտնի Եվրախորհրդի մեջ, բայց արդյոք մի պետություն, որտեղ որ նման տերորիստական ակտ է եղել եւ մինչեւ այսօր բացահայտված չէ, իրավունք ունի լինելու Եվրոմիության անդամ։ Դա բոլորին է զարմացրել։ Օրինակ մի 2 տարի առաջ բոլորն են ասում, ես չեմ ասում։ Մի 2 տարի առաջ ավելի արժանի էր Հայաստանը Եվրոխորհրդի, չէր մտնում։ Բայց հիմա այս ես ճիշտ ասած չեմ ընդունում դա։ Ոչ թե նրա համար որ իմն է։ Եթե մի երկրում նման տերակտ է կատարվել եւ չի բացահայտվել դեռ։ Եվ նա այսպիսի խմորումներ են գնում։ Ես օրինակ լինեի Եվրոխորհուրդ։ Ես որպես պատիժ չէի ընդունի։ Որ այդպիսի բան մյուսներն էլ տեսնեն, որ նման դեպքերում չեն ընդունում։
Բայց եթե ընդունել եմ, երևի նրանք էլ ես քաղաքական գործիչ չեմ։ Ես գուցե ուրիշ ձևի եմ դատում, նրանք ուրիշ ձևի, գուցե ինչ որ ուրիշ չափանիշներ են գտել, այդ իրենց գործն է։ Ես օրինակ գտնում եմ, որ նույնիսկ եթե մահապատիժը հանվի, ասում են հետ չի խաղում, մեղմացիչ դեպքերում եւ այլ հետ է խաղում օրենքը։ Ես այդպես չէի մոտենա։ Թող ընդունվի, նույնիսկ եթե ընդունվի մահապատիժի վերացումը, այս պահից հետո մինչև այդ ինչ կատարվել է, թող կիրառվի, կամ ասենք առանձին դեպքեր նայեն, որտեղ կասկած կա, բան կա, Չգիտեմ, պարզապես մենք հիմա դժվարությամբ կարող ենք նայել աշխարհի երեսին, քանի որ մինչև այս տերորիստական ակտը տարիներ շարունակ իրոք սպանվել են ճանաչված մարդիկ մեզ մոտ հանրապետությունում, այսպես դեպք իհարկե սա պիկն էր։ Ես շատ եմ թերթել պատմության էջերը, նման դեպք չի եղել մարդկային պատմության մեջ, եղել են սպանություններ քաղաքական գործիչների, բայց նման դեպք, սկի մոտ դեպք չի եղել։ Եղել է մեկ դեպք հին Ֆլորենցիայում, այն էլ իշխանների միջև է եղել, մի իշխանը մյուսին, այն ժամանակ քաղաք-պետություններ էին այնտեղ, մի իշխանը մյուսի մոտ հյուրընկալում է, ամբողջ ուրեմն քնում են, ամբողջ բարեկամով բանով ոչնչացնում են այդտեղ։ Ուրիշ դեպք չեմ գտել։ Խոսքս անպատժելիության մասին է, ուզում եմ ասել, որ մարդիկ իրոք սպանվեցին տարիների ընթացքում այս վերջի ճանաչված Համբարձում Ղանդիլյանը օրինակ, շատ անուններ կարող եմ թվարկել, բայց 8 տարի հետո նոր մահապատիժ տվեցին, այն էլ դեռ հիմա հացադուլ են հայտարարում, ինչ որ պահանջներ են ներկայացնում մարդասպանները, խոսքս անպատժելիության մասին է։ Անպատժելիությունը բերում է ավելի մեծ հանցագործությունների։ Եթե նախորդները պատժվեն, սրանք կզգուշանային։ Եթե սրանք չպատժվեն, Հայաստանը կդառնա տերորիզմի բուն։ Ուրեմն յուրաքանչյուր 5 հոգին, 4 հոգին կարող են միանալ, զինվեն եւ հաշարժում անեն։ Այդպես է դուրս գալիս։ Մարդ էլ հետևներից ասում են չկա կանգնած, ուրեմն ես ինչ երկիր է, ես ինչ պետություն է, եթե 5 հոգի կարող են միանալ, ինչ ուզենաս անեն այդ երկրում։ Անպատժելիությունը դա է նշանակում։ Տիկին հիմա եկեք շեղվենք այս դաժան թեմայից, իրոք դաժան թեմա է եւ մեր զրույցի վերջում մի հարց ունեմ ձեզ։ Այ ինչու մեր կայանում Կարեն Դեմիրճյան երևանցու ֆենոմենը։ Շատ դժվար հարց եք տվել։ Փորձեմ կարճ ասել։ Ինչու երևանցու, որպես մարդ ֆենոմենը։ Գիտեք, ես ասել եմ, ֆիլմում ասել եմ եւ հիմա ասում եմ, պարզապես մի մարդու մեջ մի անհատի մեջ այդքան բարեմասնություններ չեն լինում։ Ես չգիտեմ ուրիշ դեպք։ Ես գիտեմ մեծեր, շատ մեծեր, որ մնացել են մարդկային պատմության մեջ եւ կմնան, բայց չգիտեմ դեպք, որտեղ այդքան արժանինքներ զուգակցվեն մի անհատի մեջ։ Դուք կարող եք ցանկացած լավ կողմը մարդու ասել, Դեմիրճյանի մեջ կար։ Դուք կարող եք ցանկացած թերությունը մարդու ասել, Դեմիրճյանի մեջ չկար։ Համենայն դեպս այնպիսի չափով, որ խանգարի էր արտահայտվել, ես դա առանց չափազանցության եմ ասում։ Դրանում էր ֆենոմենը Դեմիրճյանի որպես անհատի, անկրկնելի ֆենոմենը։ Ես չեմ կարող, շատ եմ փնտրել մի թերություն մեջը գտնեմ, հատկապես այդ 27-ից հետո ինքս ինձ չեմ կարողացել գտնել։ Շնորհակալություն Տիկին Ռիմա այս շատ հետաքրքիր զրույցի համար։ Դժվար է խոսել այսքանից հետո, պարզապես մեր հեռուստադիտողներին ուզում եմ եւս մեկ անգամ հիշեցնել, որ այս պահին մենք գտնվում ենք մեծանուն հայ, անվանի քաղաքական գործիչ, ազգային հերոս Կարեն Դեմիրճյանի օջախում, Կարեն Դեմիրճյանի տանը եւ իմ զրուցակիցն էր նրա կինը, հասարակական գործիչ, մանկավարժ Կարեն Դեմիրճյան բարեգործական հիմնադրամի նախագահ Ռիմա Դեմիրճյանը։ Շնորհակալություն ձեզ։
Երևան դարձավ իմ երևունի դու մեր նոր դվի մեր նորանի մեր փոքրիկ հողի դու մեծ երազան մեր բարեկարով մեր կարեն ազան Կարյան կանչել ու մենք մեր սրտում անվատար դենչեր ունենք դեր շատ մեր կանչն առանց կեր իզուր կկոչի առանց քեզ մեր տակ Տեչնել կսարչի Երևան դարձած իմ երևունի դարեր ես անցել, բայց մնացել ես պատանի Քո մասից օրով, քո առանց մորով Santel, բայց մնացել ես պատանի